Ցուցանիշը 20 թվականի համեմատ նվազել է եւ 0.5 պրոմիլով, որը շատ կարեւոր իհարկե ցուցանիշ է, ընդհանուր մեր ոլորտում կարող ենք ասել երկիրը բնութագրող 3 ցուցանիշ ունենք, դա մանկական մահացությունն է, մայրական մահացությունը եւ կյանքի միջին ակնկալվող տեղողությունը եւ այս ցուցանիշներով տարից տարի բարելավումները իհարկե խոսում են մեր երկրի առաջնահերթության որպես դիտարկելով այս ուղղությունները։ Ուրեմն բացի դրանից մանկական նաև նշեմ, որ մանկական ծառայության շրջանակներում նաև ավելացվել են քաղցկեղի դեմ պայքարի շրջանակներում ձեռք բերվող դեղորայքի տեսականին, եւ ամեն տարի մենք փորձում ենք ավելի ու ավելի ներառել մեր ուրեմն պետության կողմից գնվող դեղերի փաթեթը, դրանով իսկ թեթևացնելով մեր երեխաների բուժման ֆինանսական բեռը, թե ծնող և թե բարեգործական կազմակերպությունների կողմից։ Ուրեմն ներկայացնեմ, որ 21 թվականին բավական մեծ կանխարգելիչ ծառայություններ են իրականացվել մեր ՀՎԿԱԿ-ի կողմից, պատվաստանի ութերի ներդրման ողջ գործընթացը թվայնացնելու, դա ապահովելու որակյալ լոգիստիկ համակարգեր, սառնարանային կարողություններ, նոր ենթակառուցվածքներ թարմացվել են մեր պոլիկլինիկաների այդ բոլոր անհրաժեշտ սարքավորումներով, եւ այս պահին մենք ունենք ամբողջ հանրապետությունում գործող հստակ պատվաստանյութերի, եւ դա ոչ միայն այսպես կարողություն է COVID-ի պատվաստանյութերի, այլ ընդհանուր առմամբ մեր պատվաստումային գործընթացը շատ լավ կազմակերպելու համար։ Ուրեմն ներկայացնեմ, որ մանկական այսպես երեխաների ծառայությունների շրջանակներում ձեռք ենք բերել շաքարային դիաբետով ուրեմն հիվանդ երեխաների համար լրացուցիչ դեղորայք, որը օգնում է վերահսկել նրանց ուրեմն հիվանդության ընթացքը եւ հիպերգլիկեմիկ կամ հիպոգլիկեմիկ խնդիրների ժամանակ օգնում է կյանքի որակը բարձրացնելու, ինչը եւս մեծ ներդրում է մենք ամբողջությամբ, ինչպես գիտեք, պետությունը ապահովում է ինսուլինակախյալ հիվանդների դեղորայքային ապահովումը։ Հեմոֆիլիա եւ հիվանդների բուժման կազմակերպման համար անհրաժեշտ մարդու արյան մակարդման 8-րդ եւ 9-րդ գործոնների դեղապահովումն է նոր ծրագիր, որը սկսվել է։ Սրա շնորհիվ մենք կարողանում ենք կանխարգելել եւ հնարավորինս հեմոֆիլիա եւ հիվանդների համար եւս բարձրացնել կյանքի որակը։ Այս դեղամիջոցները օգնում են, որ նրանք ավելի քիչ դիմեն ստացիոնար բժշկական օգնության եւ ուրեմն խնդիրներ ավելի պակաս ունենան դրա շրջանակներում, էլ մի կողմից մենք կյանքի որակն ենք բարձրացնում, օգնում ենք, որպեսզի նրանց հավելյալ կողմնակի ուրեմն առողջական խնդիրներ չառաջանան, եւ մյուս կողմից էլ նաեւ կրճատում ենք ստացիոնար բժշկական օգնության մասով կարիք։ Կրծքագեղձի քաղցկեղի ախտորոշմամբ շուրջ 195 հաշվառված պացիենտներ անվճար շարունակել են ստանալ տրաստազումաբ դեղը, ամբողջական կուրսը։ Պիտի նշեմ, երբ որ մենք ծրագիրը նոր էին 20 թվականին մեկնարկում, մեր տարեկան պահանջարկի թիվը մոտ 85 էր, դա հիմնվում էր նախորդիվ ստատիստիկ տվյալների վրա, եւ մեր կանխատեսումները նման էին այդ շրջակայքին, բայց մենք այս ծրագրի ներդրման շնորհիվ նաև ունենում ենք վաղ հայտնաբերման ավելի մեծ ցուցանիշներ։ Երբ որ քաղաքացին ապահով է, որ խնդրի հայտնաբերման պարագայում պետությունը իր կողքին կանգնած է բուժման, դեղորայքային, թե վիրահատական առումներով, ավելի հակված է գնալ հետազոտությունների, եւ հետազոտությունների արդյունքում էլ արդեն մենք ավելի լավ վաղ հայտնաբերման պարագայում եւ ճիշտ ժամանակ բուժման
ստեղծման պարագայում շատ լավ ավելի ելքեր ենք ունենում եւ ինչպես տեսնում եք այսօր այս տարի 21 թվականին արդեն 195 կին է ներառված այս ծրագրի շրջանակներում։ Ուրեմն, մինչև 18 տարեկանների երեխաների եւ դեռահասների 4 հատուկ տիպի կերերի ապահովում ենք ներառել, որը որ ֆենուլ կետոնուրիայով ուրեմն խնդիրներ ունեցող երեխաների համար եւ 61 երեխա եւս ընդգրկվել է այս ծրագրի շրջանակներում։ Ուրեմն 20 թվականից մենք մեզ համար կանխորոշել էինք, որ առաջիկա 3 տարիներին 20-ից սկսված COVID-ը իհարկե մի փոքր հետաձգեց ծրագիրը, պետք է 3 տարիների ընթացքում հասնենք հեպատիտ C-ի էլիմինացիայի եւ դրա շրջանակներում մենք ներառեցինք մեր դեղապահովման ծրագրի շրջանակներում այս հիվանդության դեմ շատ արդյունավետ ուրեմն դեղամիջոցները։ Այս պահին դրանք անվճար կերպով տրամադրվում են պացիենտներին, մենք ունենք բավականին լավ ցուցանիշներ լավացման եւ շարունակական է լինելու։ Նորից եմ կրկնում, 3 տարիների ընթացքում մենք պետք է հասնենք այս հիվանդության հնարավորինս էլիմինացիայի։ Տարիներ առաջ այս դեղորայքը հազարավոր դոլարներ արժեր եւ շատերը, մենք գիտենք նաեւ, որ այս հիվանդությամբ տարապողները հիմնականում ունենում են սոցիալական խնդիրներ, մնում էին առանց պատշաճ բժշկական օգնության եւ մենք ունենում ենք բարդացած դեպքեր եւ մահվան ելքեր։ 2021 թվականների ընթացքում 1500 անձ ստացել է այս դեղորայքը եւ արձանագրվում է, որ եթե վաղ ենք հայտնաբերում, ապա 96%-ի առողջացում ենք ունենում։ 21 թվականին մեկնարկել են եւ շարունակվել են մի շարք բժշկական կենտրոնների ամբողջական վերակառուցման, վերազինման ուրեմն աշխատանքները եւ սա եւս կարեւոր ուղղություն է, որ մենք շարունակաբար ուշադրություն ենք դարձնելու թե մարզային կենտրոնների եւ թե մասնագիտական բժշկական կենտրոնների արդիականացմանը։ Ուրեմն 21 թվականին մեկնարկեց հոգեկան առողջության կենտրոնի, ազգային կենտրոնի ամբողջական վերակառուցման ծրագիրը, որը 4 տարիների ընթացքում է իրագործվելու, քանի որ անբավական մեծ կենտրոն է եւ մենք թե շարունակում ենք աշխատել, թե մաս-մաս վերակառուցել եւ ամբողջովին հագեցնել։ Շարունակվում է ուրեմն Սիսյանի, Թալինի, Չարենցավանի, Ծաղկահովիտի, Մարտունու, Եղեգնաձորի բժշկական կենտրոնների վերակառուցման աշխատանքները։ Նշեմ, որ սրանք կապիտալ ծախսերն են, որոնք որ իրագործվել են պետական պատվերի շրջանակ, պետական բյուջեի միջոցների հաշվին, եւ մենք կառավարության ծրագրում նախանշված 50 բժշկական կենտրոնների ամբողջական վերակառուցում, վերազինում, որ ներառել ենք, այս տեմպերը շարունակելու պարագայում իհարկե կարողանալու ենք դա ապահովել։ Նշեմ մի քանի խոսք պետք է ասեմ մեր կողմից իրականացված սկրինինգային ծրագրերի շուրջ, որովհետև դրանք ևս կարևոր ուղղություն են եւ մենք պետք է տարեց տարի մեր ուշադրությունը եւ դրա հետ նաեւ ֆինանսական միջոցները ուղենք հիվանդությունների կանխարգելմանը, դրանց վաղ հայտնաբերմանը եւ 21 թվականին ներկնարկեց կրծքագեղձի քաղցկեղի սկրինինգային ծրագիրը, որը առաջնային ինք իրականացվի 3 մարզերում՝ Տավուշ, Սյունիք, Լոռի, այնուհետև Շիրակ, արդեն իսկ մենք աշխատանքներ ենք տանում Շիրակը ներառելու առումով եւ հաջորդի բոլոր մարզերով մենք կպտտվենք։ Ծրագրի շրջանակներում միայն 21 թվականի ընթացքում ուրեմն հետազոտվել է 7000 կին, 10%-ը ունեցել է հավելյալ հետազոտությունների կարիք, ուղղորդվել է համապատասխան արդեն նեղ մասնագիտացված բժշկական կենտրոններ,
Եվ ուրեմն եղել են կանայք, ովքեր մոտ 90-ին, ովքեր կարիք են ունեցել դեղորայքային կամ վիրահատական բժշկական միջամտության, ճիշտ ժամանակ ստացել են և ունենք իհարկե 100% առողջացում, ինչը կարծում ենք շատ լավ է նկարագրում այս ծրագիրը։ Ի ուրախություն մեզ, մենք պետք է ասենք, որ մարզերում այս ծրագիր բավական լավ արձագանք է գտել և մենք շատ մեծ դիմելիություն ունենք, մի այսպիսի թիվ նշեմ, որ հետազոտությունների ընթացքը 20 րոպե, այսինքն մենք 20 րոպե ինտերվալով ամբողջ օրվա գրաֆիկը լցված աշխատանք ունենք և թե առաջնային օղակի կողմից այսպես շատ լավ ուղղորդում և հերթագրում է իրականացվում և մեր մամոգրաֆիկ կենտրոնն էլ արագ կերպով կարողանում է սպասարկել քաղաքացիներին, այնուհետև պատկերները կենտրոնացված կերպով հետազոտվում են արդեն ազգային կենտրոնում Ֆանարջանի անվան և մենք ամբողջական այսպես ցիկլը ապահովում ենք այս սկրինգայի ծրագրի։ Նորից կրկնեմ, շեշտադրեմ, որ այն շարունակվելու է, այն մեկնարկել է ուրեմն Եվրասիական բանկի դրամաշնորային ծրագրի շրջանակներում, բայց իհարկե պետությունը շարունակական կերպով իր վրա է վերցնելու այս ծրագրի շարունակությունը նաև այլ մարզերում։ Այսքանը համառոտ, սիրով ձեր հարցերի նաև պատասխանեմ։ Շնորհակալություն Տիկինովանեսյան, կխնդրեմ, քանի որ սկզբից համաճարակի մասին խոսեցիք, մի քիչ մանրամաս ավելի ներկայացնեք, այս պահի ինչ իրավիճակ ունենք պատվաստումների ընթացքի մասին, քանի հոգի պատվաստված ամբողջական կամ մեկ դոզա և հիվանդանոցների ինչպիսի ընդգրկվածություն ունենք այս պահին համավարակի պայքարում։ Ինչպես տեսնում եք ամենօրյա մեր թվերից, այս պահին ունենք բավական լավ համաճարակային իրավիճակ, հանգիստ իրավիճակ և մեր ցուցանիշները, նաև կանխատեսումները ցույց են տալիս առաջիկա դեր ընթացքում, որ պահպանվելու է այս հիվանդացության ցածր աստիճանը։ Այնուամենայնիվ մենք ականատեսենք, որ ասիական մի շարք երկրներում, հարավային Կորեայում, Չինաստանում վերջին մեկ ամսում գրանցվում է դեպքերի աճ և մենք մի փոքր վաղ է կանխատեսում անել, արդյոք համավարակի ավարտական փուլին հասել ենք թե չէ, այս հիվանդության պարագայում մենք կարելի ասել, վստահ մի բան կարող ենք ասել, որ ոչ մի բան կանխատեսել հնարավոր չէ։ Ուստի մեզ համար շարունակում է մնալ պատվաստումային գործընթացը որպես առաջնահերթ և նշեմ, որ Հայաստանում այս պահին առկա է պատվաստանյութերի բոլոր տեսակները, մենք 21-22-ի առաջի այս ընթացքում ստացանք նաև Pfizer պատվաստանյութը, այն առկա է բոլոր պոլիկլինիկաներում, ամբուլատորիաներում և պրոցեսը շարունակվում է։ Այս պահին մենք ունենք առաջին դեղաչափը ստացած քաղաքացիների 48.1% ընդգրկվածություն և ամբողջական պատվաստում անցած քաղաքացիների, եթե չեմ սխալվում, տոկոսը 43%-ի ընդգրկվածություն։ Իհարկե, երբ որ թվերը համավարակի իջնում են, մարդկանց մոտ այսպես գոնության ևս նվազում է լինում, ինչը բնական է, բայց պիտի նշենք, որ կանխարգելում է հենց այս ընթացքներում է շատ արդյունավետ իրականացնել, ոչ թե երբ որ ունենք բարձր վարակվածության աստիճան, որտեղ պատվաստվելուց հետո որոշակի ժամանակ պիտի անցնի, որ հակամարմինները ձևավորվեն և ընդհանուր իմունիտետ ձևավորվի, ուստի շատ կարևոր է հենց այս խաղաղ հանգիստ ընթացքում պատվաստվել, եթե պատվաստվել են քաղաքացիները, ապա երրորդ խթանիչ դեղաչափը ստանալ, այս առումով էլ արդեն 30,000-ից ավել քաղաքացի ունենք, ովքեր պատվաստվել են, և առանձնահատուկ կերպով շեշտադրում եմ խրոնիկ հիվանդություններով հիվանդ քաղաքացիների և 65 տարին ավել քաղաքացիների պատվաստումները, որպիսի այս առումով խթանենք գործընթացը, մենք նաև իրականացնում ենք տնային այցեր և մեր տարեց քաղաքացիները, եթե չեն կարողանում այցելել ամբուլատորիա, պոլիկլինիկա, մենք միանշանակ բոլոր միջոցները ձեռնարկում ենք գնալու տուն, տեղում պատվաստելու, որպիսի պաշտպանենք և
մեր քաղաքացիները եւս այդ ծառայությունը ստանան պատվաստումային։ Գինանեսյան ներդրությունում խնդրում, այս տոկոսներն ունեցեցիք չափազ բնակչության շրջանում կամ ամբողջ բնակչության։ Չէ, ընդհանրապես մեր վիճակագրությունը վարվում է ընդհանուր ընդունված սկզբունքներով, եւ երբ որ մեր մյուս երկրների ցուցանիշներն էլ դիտարկում եք, ապա նրանք եւս օրինակ Վրաստանը իր ամենօրյա ցուցանիշները ներկայացնելիս եւս նույն ֆորմատով է իրականացնում, քանի որ մենք երեխաների պատվաստում այն գործընթացը կամավոր հիմունքներով է, եւ եթե ցանկություն ունեն, այո, կարող են պատվաստվել երեխաները, նշեմ, որ Pfizer պատվաստանյութը ունի արդեն ամբողջական FDA-ի գրանցում 12 տարեկաններից բարձրերի համար, սակայն մեզ համար առաջնահերթ է այնուամենայնիվ չափահաս քաղաքացիների եւ քրոնիկ հիվանդություններ ունեցող եւ տարեց քաղաքացիների պատվաստումները։ Դրա համար մենք մեր ուրեմն տվյալները եւս այս ֆորմատով ենք վարում։ Իսկ քանի բժշկական հաստատություն ընդգրկված է գնահատական։ Այս պահին ընդամենը 5 բժշկական կազմակերպություններ են, եւ մենք կարելի ասել ամենանվազ ծանրաբեռնվածության աստիճանը ունենք այս պահին։ Մենք փորձում ենք շատ արագ կերպով ծավալել, երբ որ կա անհրաժեշտությունը մահճակալների, եւ այնուհետեւ ըստ թվերի նվազման նաեւ հետ ծավալման աշխատանքներն ենք անում։ Սա արվում է հնարինս խնայելու միջոցները եւ ճկուն լինելու ըստ կարիքի ծավալելու մեր բժշկական կենտրոնները։ Իհարկե մենք հասկանում ենք նաև, որ COVID-ի բեռը ինչ որ առումով նաև լարվածություն է ստեղծում այլ խնդիրներ ունեցող պացիենտներին սպասարկելու առումով, դրա համար էլ փորձում ենք ավելորդ մահճակալներ չծանրաբեռնել COVID-ի համար։ Շնորհակալություն, Տիկինա Մանեսյան, շատ ճիշտ արձանագրեցիք, որ համաճարակային իրավիճակի, այսպես ժամանակավոր թուլացման հետ կապված մարդկանց գոնությունը որոշակի ընկնում է պատվաստումների առումով, և պատվաստումները դժվախտաբար որոշակի նվազում է արձանագրում, բայց պետք է ֆիքսենք և հորդորենք մեր բնակությանը, որ սա հենց ամենալավ ժամանակաշրջանն է պատվաստումներ անցնելու, առավել ևս, որ ունենք բոլոր հնարավոր տեսակի պատվաստանյութերը, ինչ որ աշխարհում կան, չգիտեմ, երևի կա հաջորդ այլ երկիր, որը ունի ամբողջական պատվաստումների ցանկ, որոնք ամբողջ աշխարհում կիրառվում են, սա դրական է իհարկե, բայց նաև առողջապահության նախարարությունը խնդրեմ ավելի պրոակտիվ լինել նաև ագիտացիաների հետ կապված, պոլիկլինիկաներում ավելի ակտիվ աշխատանքներ ակտիվացնել աշխատանքները եւ բնակությանը հորդորել շարունակել պատվաստվել, որովհետեւ աշխարհում որոշակի աճ որոշ երկրներում իհարկե գրանցվել է, եւ կարելի է ենթադրել, որ մեզ մոտ եւս որոշակի ժամանակաշրջան անց կարող է համաճարակային իրավիճակը ավելի լարված լինել, քան այս պահին էր։ Տիկինա Մանեսյան, ես մի քանի հարց ունեմ, այ նշեցիք մանկական հոգեբուժության ծառայության ուժեղացման մասին, սա ուղղակիորեն կապված է նաև հետբուական ուսուցման հետ, քանի որ ծառայությունը ուժեղացնելու զուգահեռ նաև պետք է մասնագետներ համտասխան պատրաստվեն, արդյոք հետ դիպլոմային ուսուցման տեղերում ունենք մանկական հոգեբուժություն մասնագիտությունը, տեղեր իջեցված է նպատակային ծրագրերում կամ պետպատվերի շրջանակներում, քանի որ այս երկու պրոցեսը պետք է զուգահեռ իրականացնել, ծառայությունը ուժեղացնելու զուգահեռ նաև կադրերի պատրաստում, որ հետագայում մենք չունենանք այս իրավիճակ, երբ ունենանք ծառայություն, բայց կադրի խնդիր ունենանք։ Ունենք արդյոք այդ դիպլոմային ուսման մեջ մանկական հոգեբուժություն մասնագիտություն։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում, պարոն Զայնալյան, իհարկե մենք ծառայությունների ամրացման մեջ ենթակառուցվածքները, սարքավորումները շատ կարևոր տեղ են գրավում, բայց մեր նաև ուշադրության կենտրոնում է մասնագիտական ներուժը վերապատրաստելու և նոր մասնագետներ պատրաստելու գործընթացը։ Այո, մեր նպատակային օրդինատուրայի մեջ ներառված է 3, մենք ամեն տարի 3, երբեմն 4 տեղ հատկացնում ենք հենց հոգեբուժական մասնագիտացման համար։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ ավան կենտրոնում
այս բաժնամունքը բացվելու պարագայում նաև ունեցել ենք արտասահմանից Հայաստան վերադարձած մասնագետ, որը որ ներգրավել է հենց մանկական հոգեբուժ, որը որ ներգրավել է Ավանում, և փորձում ենք այսպես բոլոր ձևերով բաց լրացնենք։ Եթե Երևանում ինչ-որ առումով ունենք բավարար մասնագիտական ներուժ, ապա մարզերում իհարկե շատ ավելի բարդ է իրավիճակը, հենց հոգեբուժության ուղղությամբ և հենց մանկական հոգեբուժության առումով։ Դրա համար մենք պետք է փորձենք ավելի ակտիվացնել կապը Երևանի և մարզերի աշխատանքի։ Մենք վերջին մի քանի ամիսներին աշխատանքներ ենք տանում այսպես պատրոնաժ և հերաբժշկության մասը ապահովելու և անհարկի մեր մարզի բնակիչներին չբերելու Երևան ընթացիկ խնդիրների համար, եթե դա հնարավոր է կազմակերպել հեռավորության վրա մեր Երևանի մասնագետների օգնությամբ, ապա փորձում ենք այդպես կարգավորել։ Եվ այո, այս ուղղությունը պետք է շարունակաբար փորձենք ներդրումներ անել նոր մասնագետներ ունենալու համար։ Շնորհակալություն, Տիկին Ավանեսյան, նշեցիք առողջապահության որակի գնահատման հիմնական երեք ցուցանիշների մասին խոսեցիք՝ մանկական մահացություն, մայրական մահացություն և սպասվող կյանքի միջին տևողություն։ Տվյալներ ունենք մայրական մահացության հետ կապված, որտեղ կատարողականի մեջ միայն մանկական մահացությունն է նշված, իսկ 21-26 թվականի կառավարության ծրագրում նաև մայրական մահացության մասին որոշակի ինֆորմացիա կա ցուցանիշների դրանց փոփոխության հետ կապված, մայրական մահացության հետ կապված տվեր ունենք, թե չէ։ Ուրեմն, պարոն Զանյալյան, ինչպես նշեցի, մենք 21 թվականին ցավոք սրտի, եթե 20 թվականի ընթացքում COVID-ը այսպես կարելի ասել կողքով էր անցնում հղիների և երեխաների, 21 թվականի ընթացքում դելտա շտամը ամբողջ աշխարհում շատ մեծ հարված հասցրեց, և մենք ունեցանք հիմնական մահացության բեռը հենց COVID-ով էր պայմանավորված։ Այս պահին մեր մանկաբարձագինեկոլոգիական խորհուրդը զննում է և կներեք քննում է բոլոր մահվան դեպքերը, և առանձին խորհրդատվական եզրահանգումով հանդես է գալիս պրոցեսների բարելավման և այն կանոն նորմատիվների փոփոխության և այսպես ցուցանիշները հնարավորինս բարելավելու իմաստով։ Եթե թույլ տաք, ես ընթացքում հենց կոնկրետ թիվը կնայեմ, կասեմ, որպեսզի չսխալվեմ, բայց հիմնական մահացության պատճառը COVID-ն է եղել 21 թվականին մայրական մահացության։ Հուսով եմ, այդ պատճառական վերլուծությունը մինչև բյուջեի քննարկում կլինի, Տիկին Ավանեսյան, և այդ ընթացքում մենք 21 թվականի կատարողականի մասն է բյուջեի, և այդ ընթացքում առավել մանրամասը կվերլուծենք։ Այո, դժբախտաբար մայրական մահացության ցուցանիշը աճել է, և մոտավորապես 17%-ով աճել է վերջին տվյալների համապատասխան, 25.7% կազմել, նախկինում եղել է 21.9%, նաև դա է պատճառը եղել, բնականաբար, COVID-ի դելտա շտամի ազդեցությունը։ Կենտրոնացված դեղորայքի գնումների մասով, Տիկին Ավանեսյան, հարց ունեմ, տեսեք, կառավարության ծրագրի կատարողականի մեջ նշված է 10 հիվանդության մասին, որոնց հետ կապված ձեռք է բերվել որոշակի քանակությամբ դեղորայք, բյուջեում 12 հիվանդություն են նշված եղել, իսկ կառավարության որոշ 78 այն որոշման մեջ 15 հիվանդություն, ես եթե հիշում եք նախորդ բյուջեի քննարկման ժամանակ, 22 թվականի բյուջեի քննարկման ժամանակ ես նշեցի այս տարբերության մասին, որ կառավարության ծրագրում 15 հիվանդություն է, բյուջեում 12, այստեղ անհամապատասխանություն կար, հիմա ծրագրի կատարողականի մեջ 10 հիվանդություն է նշված, որոնց մասով դեղերի գնում է կատարվել կենտրոնացման, այս տարբերությունը ինչով է պայմանավորված, եթե ունեք ինֆորմացիա։
Պարոն Զենյանն, իհարկե կփորձենք ավելի մանրամասն վերլուծություն անել եւ տեսնել, թե որ անվանումն է դուրս մնացել, բայց պիտի ասեմ, որ կենտրոնացված գնումների ժամանակ մենք խնդիր ենք ունենում երբեմն ուրեմն հայտարարված մրցույթների չկայացման առումով, որոշ նեղ այսպես ուղղությամբ դեղորայք մենք բազմիցս հայտարարում ենք մրցույթ եւ չի լինում հաղթող մրցույթին եւ մենք փորձում ենք արդեն տարբեր միջոցներով, հումանիտար ճանապարներով մեր արտասահմանյան գործընկերներին խթանելու միջոցով, որպեսզի անպայման գան մասնակցեն մրցույթներին եւ անգամ գրանցման հետ կապված որոշակի թեթեվացումներ, եթե դա պետական պատվերի շրջանակներում է իրականացնել, որ կարողանանք ապահովել մեր ամբողջական ցանկի կայացումը։ Պիտի ասեմ, որ 21 թվականին իհարկե ինչպես շատ այլ ապրանքներ, դեղերի գները եւս որոշակի փոփոխություններ են կրել եւ մեր բյուջեով սահմանված այդ նախահաշվային գների շրջանակներում շատ դժվար է մասնակիցներ ունենալ եւ հաղթող տեղեր ունենալ։ Իհարկե պետք է շարունակաբար մենք փորձենք վերանայել այն բյուջետային տողը, որը որ հատկացված է դեղորայքին եւ հաշվի առնելով այդ բնականոն գնաճը, որը բոլոր երկրներում է գրանցված, վերանայել նաև մեր նախահաշվային գները, որպիսի չունենանք չկայացած մրցույթներ։ Շատ ճիշտ նշեցիք, Տիկեն Ամանեսյան, չափազանց կարևոր է ճիշտ պլանավորում իրականացնել, որից էլ բխում է նաև հետագա բյուջեի ճիշտ վերաբաշխումը եւ ծախսի արդյունավետությունը եւ դրանց, որպեսզի կարողանանք ճիշտ գնահատումներ իրականացնել եւ հետագայում կարիք չլինի հավելյալ միջոցներ, թե բյուջեի տողերի վերաբաշխման միջոցով կամ արտաբյուջեից ներգրավելու։ Եթե թույլ տաք, պարոն Զենյալյան, կապված մայրական մահացության բանով, տվյալներով նշեմ, որ ընդհանուր առմամբ մենք ունեցել ենք 16 մայրական մահացություն, որից 9 եղել է COVID-19-ի պատճառով, ինչը ցույց է տալիս, որ այս լրացուցիչ խնդրի բացակայության պայմաններում մենք մեր ցուցանիշը բավական պիտի լավը լիներ եւ բարելավեինք։ Սքրինինգային ծրագրերի մասին խոսեցիք, Տիկեն Ավեսյան, բնականաբար շատ կարևոր են սքրինինգային ծրագրերը հիվանդությունների կանխարգելման եւ վաղ հայտնաբերման առումով, եւ կրսկագեղձի քաղցկեղի սքրինինգային ծրագրի շրջանակներում նշեցիք 7000 կին, որ հետազոտվել է ձեր նշված մի քանի մարզում։ Ունեք տվյալ կանանց որ տոկոսն է անցել է սքրինինգային ծրագրով, որտեղ բացարձակ թիվը այնքան էլ ինֆորմատիվ չի, ավելի ճիշտ կներ հարաբերական թիվ ներկայացնել, որպեսզի հասկանայինք ծրագրի ներգրավվածությունը եւ հետագա, եթե ցածր է ներգրավվածությունը, հետագա բարելավման համար միջոցներ որոշակի ձեռնարկեինք։ Կան հարաբերական թվեր, կանանց որ մասն է, կասում ես 7 Ուրեմն, քանի որ մենք ունենք տարիքային այսպես ցուցում այս սքրինինգը անցնելու, ասեմ, որ ներառված են եղել 50-ից 69 տարեկան կանայք, տոկոսային առումով, թե մարզի բնակչության որ տոկոսն է կազմել, կդժվարանամ այս պահին նշել, բայց նորից պիտի ասեմ, որ կայանման ժամանակ, մամոգրաֆիկ կենտրոնի կայանման ժամանակ մենք 7 օր աշխատում ենք եւ փորձում ենք այսպես բավական նեղ ժամային գրաֆիկի շրջանակներում մաքսիմալ ապահովել, ամեն 15 րոպեն մենք մի հետազոտություն ենք իրականացնում, ու եթե օրինակ PAP սքրինինգի համար մեր մասնագետները ստիպված են լինում հիշեցնել, զանգել, հրավիրել կանանց հետազոտության, ապա այս պարագայում բավական լավ հենց կանանց կողմից դիմելիություն ունենք։ Ես երևի մի փոքր կարող եմ ավելի բացել այս ծրագրի թվային տվյալները, նշեմ, որ 511-ին ուղեգրվել էր լրացուցիչ հետազոտությունների, ուրեմն Ֆանարջանի անվան ուռուցքաբանության կենտրոն, 72 կնոջ մոտ հայտնաբերվել է քաղցկեղ ախտորոշումը, նրանցից
72 կնոջ մոտ, 66 հիվանդի տրամադրվել է անվճար մասնագիտացված բուժօգնություն, և ունենք 100% իհարկե առողջացում, ինչը շատ ուրախալի է, և այս սկրինինգային ցուցանիշները ամբողջովին տեղավորվում են ուրեմն ԱՀԿ-ի կողմից ստեղծված այդ ուղեցույցերի շրջանակներում, այսինքն թե հայտնաբերման տոկոսը, թե դիմելիությունը բավականին օրինակելի ծրագիր է։ Շնորհակալություն Տիկինա Ունեսյան ինֆորմացիա համար։ Վստահ եմ, որ 21 թվականի բյուջեի կատարականում այս թվերը տեղ կգտնեն ոչ ֆինանսական արդյունքային ցուցանիշներում, և կխնդրեի հարաբերական թվերով ներկայացնել, տոկոսներով կամ պրոմիլերով, որպեսզի ավելի հստակ տեսնենք պատկերը։ Բացարձակ թվեր այդքան էլ ինֆորմատիվ չեն։ Եվ մեկ հարց ևս էլեկտրոնային առողջապահության համակարգի հետ կապված, 21-26 թվականների ծրագրում նշված է, որ բժշկական հաստատությունների և դեղատնային գործունեություն իրականացող կազմակերպությունների թիվը պետք է ավելացվի 5 անգամ ներգրավվածությունը։ Խնդրեի ներկայացնել այս պահին ինչպիսի ներգրավվածություն ունենք, որ մասն է բժշկական հաստատությունների և դեղատների ներգրաված էլեկտրոնային առողջապահական համակարգում։ Շնորհակալություն, կարծում եմ սա շատ կարևոր ուղղություն է, որովհետև էլեկտրոնային առողջապահական առողջապահությունը հնարավորություն է տալիս բարելավելու բուժօգնության որակը, վերահսկելու անհարկի հետազոտությունները, բժշկական սխալներից խուսափելու և մարդկանց ձեռք պահելու ավելորդ թղթաբանությունից, և 20 թվականից կարող եմ ասել, որ կապված և COVID-ի հետ մենք շատ մեծ ուշադրություն ենք դարձնում էլեկտրոնային առողջապահության տարածման առումով։ Պարոն Զենյալյան, ասեմ, որ ուրեմն 21 թվականին էլեկտրոնային առողջապահության առումով մենք ինտեգրումներ ենք իրականացրել թե այլ պետական մարմինների հետ, ինչը որ օգնում է մեզ թվայնացնել տեղեկատվության փոխանակումը, վերաբերվում է դա արդարադատության նախարարության ԿԿԱԿ մարմինների հետ, կարծում եմ շատ սա շատ կարևոր ձեռք բերում էր, և այսու 21 թվականից մեկնարկած մեր մոտ մահերը և ծնունդները գրանցվում են ամբողջական էլեկտրոնային տարբերակով հենց հիվանդանոցում, բժշկական կազմակերպությունում, և այսպես հարկ չի առաջանում քաղաքացիներին տարբեր տեղեր այցելելու, որպիսի գրանցեն թե ծնունդները, թե մահերը։ Սա օգնում է նաև ունենալու հստակ վիճակագրություն, ինչի այսպես պահանջ և հստակ հանձնարարականը կար, որ մենք պիտի ունենանք ոչ թե մի քանի համակարգերում զուգահեռ ներմուծումներ տվյալների, այլ փոխգործելիության շնորհիվ պետք է ապահովենք տվյալների ճշգրտություն և միասնականություն։ Բացի դրանից, ուրեմն իրականացվել է ինտեգրում սոցապ նախարարության մի շարք ուրեմն տեղեկատվական համակարգերին, և մենք այս պահին ավտոմատ կերպով ստանում ենք քաղաքացու հաշմանդամության հետ կապված տեղեկատվությունը և կարգը, ավելորդ տեղեկանքներից նորից խուսափելու։ Բացի դրանից ապահովում ենք, արդեն պիլոտային ձևով իրականացվում է, և առաջիկա շաբաթներում ամբողջապես կգործարկվի անաշխատունակության թերթիկի ամբողջապես էլեկտրոնային դուրս գրումը։ Սա ևս կապահովի ավելորդ քաշքշուկի ձեռք մնալը, և իհարկե թե ՊԵԿ, թե սոցապ, թե առողջապահության նախարարության այսպես սինխրոն աշխատանքին և ավելի մեծ վերահսկողության այս առումով, ինչը շատ կարևոր է։ Բացի դրանից ոչ միայն ֆինանսական տվյալների մուտքագրման, այլ նաև կլինիկական հատվածի մուտքագրման առումով մենք հիվանդանոցային օղակի հետ 6-7 ամիսների ընթացքում շատ ակտիվ տեխնիկական աշխատանքներ ենք տարել ապահովելու արմետ և իրենց կողմից գործարկված ծրագրերի ինտեգրումը։ Սա շատ կարևոր է, որ մեր բժշկական կենտրոնները ստիպված չլինեն հավելյալ ծրագրեր օգտագործել, այլ մենք կարողանանք մեկ մուտքի ապահովման պարագայում այդ տեղեկատվությունը կիսել, և բարեհաջող ընթանում են այս ինտեգրման
նման աշխատանքները, մենք երևի 1-2 ամսվա ընթացքում գրեթե բոլոր այսպես բժշկական կենտրոնների հետ կվերջացնենք այդ մասը եւ պետք է արդեն գնանք էլեկտրոնային կլինիկական տեղեկատվական համակարգի ամբողջական կիրառմանը։ Այս ճանապարհին մեզ օգնելու է, օրինակ ասեմ, թե ամբուլատոր օղակում, թե ստացիոնար օղակում տարբեր տիպի մատյանների էլեկտրոնային վարումը։ Ուրեմն ապրիլի 15-ից մատյանների թղթային վարման տարբերակը այլևս դուրս է գալու։ Սա նշանակում է, որ բժշկական կենտրոնները պետք է ներմուծեն էլեկտրոնային տվյալները, որպեսզի հետո գեներացվեն տարբեր տիպի մատյաններ։ Սա շատ պետք է ասեմ կարևորագույն կետ է, որին հասնում ենք։ Ապրիլ 15-ից մատյան չի լինելու։ Այո, մատյանները թղթային դուրս են գալիս, ինչը մեզ օգնելու։ Գիտեք, երբ որ պահպանում ենք թղթային ու էլեկտրոնային տարբերակը, ապա երբեք չենք հասնի նրան, որ մենք ունենանք էլեկտրոնային հարթակ, մշտապես այս երկու բաները մրցում են իրար հետ։ Բացի դրանից գործարկվեց նաև ռեգիստրի քաղցկեղի ռեգիստրը ամբողջական, ամբողջ հանրապետությունով, եւ բոլոր քաղցկեղ ախտորոշում ունեցող պացիենտների տվյալները պետք է վարվեն այս էլեկտրոնային հարթակում։ Մենք պիտի խուսափենք, նորից եմ կրկնում, թղթեր կորցնելուց, բժշկական սխալից, կրկնակի հետազոտություններից եւ հետազոտությունները պահպանելու մեկ ուրեմն հարթակում, ու դրանից ելնելով էլ ավելի ճիշտ պատկեր ունենալու։ Մենք ինչ ի վերջո հայտնաբերելիության պատկեր ունենք, հիվանդացության բուժման ինչպես են կիրառվում պրոտոկոլները, ուստի այս գործիքները շատ մեզ պիտի օգնեն, որպեսզի ի վերջո հասնենք։ Հաջորդիվ լինելու է հոգեբուժական ռեգիստրը, դիաբետի ռեգիստրը, սրտանոթային հիվանդությունների ռեգիստրը։ Մենք այսպես բոլոր առումներով ակտիվ պետք է տանենք աշխատանքները եւ օբյեկտիվ վերլուծության համար ամբողջական բազա։ Այո, այո, չէ՞ թե կիրառունեցյալ իսկ հիվանդանոցների որ մասն է ընդգրկված, եթե նման տվյալ ունեք, որ մասն է օգտվում արմետ համակարգից։ Եվ տեղատնային ցանցում ունենք, որից է տեղատնային։ Ես մոռացա նշեմ, նաև ասեմ, ուրեմն էլեկտրոնային մատյանների անցումը մեզ բերելու է նրան, որ գրեթե բոլոր բժշկական կենտրոնները պիտի միանան, այո, պետք է միանան արմետ համակարգին կամ ինտեգրեն իրենց ծրագրերը արմետ համակարգին։ Դրա համար մենք հեշտացրել ենք այդ տեխնիկական լուծումները, որպեսզի ստիպված չլինեն անհարկի կրկնակի մուտքագրումներ անելու։ Էլեկտրոնային դեղատոմսի առումով, շնորհակալություն, որ հիշեցրեցիք, այս պահին գործարկվում է արդեն մի քանի պոլիկլինիկաների կողմից էլեկտրոնային, ուրեմն դեղատոմսերի դուրս ումը պոլիկլինիկաների կողմից հիմնական դեղերի ցանկից տրամադրվող դեղորայքի համար տեխնիկական հատվածը արդեն վերջացրել ենք։ Հիմա մի 2-3 շաբաթ այսպես պիլոտային կգործարկենք, կվերապատրաստումներ պիտի անցկացնենք իհարկե մեր ամբուլատոր եւ պոլիկլինիկան օղակի, եւ առաջիկա ամիսներին արդեն նաեւ սա կգործարկենք։ Սա շատ կարեւոր ձեռքբերում պիտի լինի, որովհետեւ մենք անընդհատ խոսում ենք մեր այսպես առանց դեղատոմսերի դեղատներից ուղիղ վաճառքի մասին, եւ դրա վերահսկողությունը ապահովելու ամենալավ գործիքը հենց էլեկտրոնային դեղատոմսերն են։ Եվ դեղագործական ընկերությունները, մենք հիմա այդ նրանց հետ աշխատանքների ենք տանում, որպիսի նրանք եւս իրենց մասով ապահովեն բոլոր տեխնիկական լուծումները, որ քաղաքացին բժշկի կողմից արդեն երբ որ նրան անունով դուրս կգրվի դեղատոմս, կմոտենա դեղատուն եւ կկարողանա գնել իրեն դուրս, իր համար դուրս գրված դեղորայքը։ Դինամնեսյան, շատ կարեւոր է էլեկտրոնային առողջապահական համակարգի ամբողջական ներդրումը նաեւ ապահովագրության ներդրման համատեքստում, որովհետև այլապես մենք չենք կարող ամբողջությամբ կիրառել ապահովական համակարգը, եթե մենք բոլոր հիվանդանոցների եւ բոլոր դեղատնային ցանցերի ներգրավվածություն չունենանք այս համակարգում։ Մեկ հարց երևի թե վերջինը, Տիկին Անոսյան, արմետ համակարգում մուտքագրվում են միայն
պետ պատվերի շրջանակում իրականացվող հետազոտությունները, թե վճարովին ևս ընդգրկվածություն կա, քանի որ կառավարության հոկտեմբերի 28-ի 21 թվականի որոշման հիմնավորման մեջ նշված է սա ֆինանսական վերաբաշխման մասին էր խոսքը, երևի, եթե չեմ սխալվում, կառավարության շուն նշված է, որ միայն վճարովի ծառայությունները համակարգում չեն գրանցվում։ Պարոն Զենալյան, այո, նախկինում չէին գրանցվում, բայց հիմա մատյանների դուրս բերումը բերելու է, որ բոլոր ծառայությունները պիտի գրանցվեն, որպեսզի ավտոմատ գեներացվի այդ հաշվետվությունները մատյանի, որովհետև դրանցում ներառելու ինֆորմացիան միայն պետպատվերին չի վերաբերվում։ Եվ այո, բոլոր բժշկական կենտրոնները և ամբուլատորիա պոլիկլինիկաները պետք է բոլոր տիպի ծառայությունները մուտքագրեն այդ տեղեկատվական համակարգեր։ Մենք գիտենք, որ հունիս թե հուլիսի 1-ից մտնում է նաև անկանխիկ գործարքների, ուրեմն վճարումների այս համակարգը, և մենք պետք է ունենանք թափանցիկ տեղեկատվական դաշտ առողջապահության համակարգում։ Շատ ճիշտ եք նշում, որ այս ինտենսիվ աշխատանքները նաև ուղղված են նախապատրաստելու ապահովագրական համակարգին անցնելու գործընթացը։ Եթե մենք չունենանք տեղեկատվական թափանցիկ տվյալներ, շատ դժվար է լինելու վերահսկելու այն միջոցները, որը ուղղվելու են ապահովագրությանը։ Շնորհակալություն, Տիկին Ավանեսյան, կարծում եմ բյուջեի կատարողականի քննարկման քիչ ավելի քննարկման ժամանակ քիչ ավելի մանրամասը քննարկենք, նաև ոչ ֆինանսական ցուցանիշների մասով։ Հարգելի գործընկերներ, հարցեր կան, հարցեր չկան, ըստ էության այս կատարողականը մենք ընդունում ենք իգիտություն, և վաղվանից սկսվող քարոզարի ընթացքում սա քննարկվելու նաև լիակումար նիստերում, և այնտեղ միգուցե առավել մանրամասը կամ այլ հարցադրումներ հնչեն, որոնց պատասխանները նիստերի ընթացքում ևս կտրվեն ձեր կողմից, Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այսքանը օրակարգը սպառվել է և նիստը համարվում է փակված։